Փաշինյան Էրդողան հերախոսած զրույցը խաղաղության մեջ հույսերը ծաղկեցնող նվեր է Հայաստանի ու Թուրքիայի առաջին դեմքերի հերախոսած զրույցին, այսպես է արձագանքել Պոլսո հայոց պատրիարքը։ Սահակ Մաշալյանը Twitter-ում գրել է, որ աղոթում է, որպեսզի հաղթեն դիվանագիտության խաղաղարար միջոցները, ոչ թե զենքն ու պատերազմները։ Ինչպես գիտեք, նորանկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ են հերախոսով շնորհավորել իրար Հայաստանի ու Թուրքիայի առաջնորդները։ Վարչապետ Փաշինյանը Թուրքիայի նախագահ Էրդողանին շնորհավորել է Կուրբան Բայրամի առիթով և ընդունել գալիք Վարդավառի Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնի առիթով Էրդողանի շնորհավորանքան։ Դիվանագիտական հարաբերություններ չունեցող երկրների ղեկավարների առաջին հերախոսած զրույցը տեղի է ունեցել թուրքական բայրակտարների պատերազմից 2 տարի չանցած։ Այդ պատերազմում հայկական կողմի զոհերը մեջբերեմ Փաշինյանի հայտարարությունը 4000-ի կարգի են պլյուս-մինուս 50 մեջբերման ավարտը։ Փաշինյան Էրդողան հերախոսած զրույցի մասին Հայաստանի կառավարության տարածած պաշտոնական հաղորդագրության տեքստում գրված է, որ Փաշինյանն ու Էրդողանը ակնկալում են, որ հուլիսի 1-ին Ռուբինյան-Քլեչ հանդիպման ժամանակ ձեռք բերված պայմանավորվածությունները շուտ կյանքի կկոչվեն։ Ինչպես գիտեք, հաշտեցման գործի պատվիրակները Վիեննայում պայմանավորվել էին հայ-թուրքական սահմանը բացել երրորդ երկրների քաղաքացիների համար, ինչպես նաև Թուրքիա-Հայաստան Բեռնա փոխադրումներ իրականացնել օթային ճանապարհ Պարով Հայաստան-Թուրքիա ցամաքային սահմանը փակ է 1993 թվականից։